Pobedայի գնային քաղաքականությունից դուք բողոք ունեիք։ Այո։ Ինչու, այսինքն այն որ խոստացել են նախապես էժան տոմսեր վաճառել, դա չկա, միշտ թանկ տոմսերի եք։ Հարցը էժանի մասին չէ, հարցը նրա մասին է, որ բյուջետային ավիաընկերությունը իրավունք չունի այդ գնային քաղաքականությունը վարել։ Դա ուրեմն տարականորեն մենաշնորհի չարաշահում է եւ հարստահարում է ժողովրդի հաշվին։ Ինչ ի նկատի ունեմ, եթե թրիչկից 2-3 օր առաջ Գյումրի Մոսկվայից Գյումրի կամ Գյուրից Մոսկվա ուղին արժի 101,000 դրամ, ինքնըստինքյան ինձ որպես ուղևոր հետաքրքրում է, թե ինչ ծառայություններ է տրամադրելու համապատասխան ավիաընկերությունը այս պարագայում նույն Pobeda-ն իր ուղևորներին։ Պարզվում է, որ ոչ մի ծառայություն չի մատուցում։ Ուղեփերը 10 կիլոգրամ է, ձերքի ուղեփեր թույլ չեն տալիս ներստանել, ավելի խայդարակ փաստեր ասեմ, եթե երկու ուղևորներ, նույն ընտանիքի անդամներ կամ ընկերներ ցանկություն ունեն իրար կողք նստելու, ապա դրա համար պետք է լրացուցիչ վճարեն։ Պարզվեց նաև, որ մարդիկ, ովքեր ունեն մանկահասակ երեխաներ և նրանց համապատասխան ուտելիք է պետք տանել ինքնաթիռի ներսը, պետք է համապատասխան ևս վճար պետք է տրամադրել։ Այսինքն դուք խոսում եք պետականորեն սահմանված վճարների մասին։ Ես խոսում եմ ավիաընկերության կողմից սահմանված վճարների մասին, բայց այստեղ խնդիրը հետևյալն է։ Մյուս ավիաընկերությունները, որոնք բյուջետային չեն, այսինքն սովորական ավիաընկերություններ են, Aeroflot-ն է, Յութեյրն է, Վիմավիան, այդ գումարի սահմանում ամեն ինչ տրամադրում են իրենց ուղևորին։ 10 կիլոգրամ բեռի տեղը 20 կիլոգրամ են տրամադրում, 7-ից 10 կիլոգրամ ձեռքի բեռ են թույլ տալիս ներստանել, թույլ են տալիս երեխաների ուտելիքը ներստանել, թույլ տրամադրում են հյութ և ուտելիք, հենց թրիչկի ընթացքում բաներ, որոնք Pobeda ավիաընկերությունը չի տրամադրում, բայց գներն էլ ոչ պակաս են, քան մյուս ավիաընկերությունները։ Խոսենք օրինակով, հա։ Դուք ձեր ծնողներին այո, ես իմ ծնողներիս եմ ճանապարհել և հետ գալու տոմսը 68,000 դրամ էր մեկ հոգին, այն դեպքում, երբ որ նույն գնայրի սահմանում Երևան թռչող ավիաընկերությունները ավելի մեծ ծառայություններ են մատուցում, քան Գյումրի թռչող Pobeda ավիաընկերությունը։ Ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հետաքրքրում է, ինչ է ձեռնարկում Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որպեսզի Pobeda ավիաընկերությունը չչարաշայի իր մենաշնորհը, կոնկրետ Արդակ Շաբոյանի գերատեսչությունը, որը զբաղվում է մոնոպոլիստերի կողմից իրենց լիազորությունների չարաշահումով։ Ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի սա շատ հետաքրքրում է։ Տեսեք, երբ նույն հարցը մենք բարձրաձայնեցինք հենց առաջին օրը, երբ Pobedan թռիչք իրականացրեց, պարզաբանեցին, որ պետք է մի 5-6 ամիս առաջ ձեռք բերես էժան ավիատոմսեր։ Դուք փորձել եք։ Նախ աբսուրդ բան է, ասեք թե ինձ պետք է 1 ամիս առաջ ձեռք բերել կամ ընդհանրապես 1 ամիսը չէ։ Ինձ պետք է ձեռք բերել, ասեք թե դեպք է պատահել կամ ուրախություն է, ես պետք է մեկնեմ շտաբ Մոսկվա, ես ինչ պարտավոր եմ 101,000 դրամ գումար վճարել Գյումրից թռնելու համար և վճարել մի ավիաընկերության, որը բացարձակ ոչ մի ծառայություն չի տրամադրում ոչ ինքնաթիռից դուրս, ոչ ինքնաթիռի ներսում, ինձ որևիցե մեկը կարող է պարզաբանել։ Նույն բյուջետային ավիաընկերությունները թռչում են Վրաստան, Թբիլիսի և Քութայիսի։ Հլը հարցրեք, նույն Wizz Air ավիաընկերությունը չարաշահում է իր լիազորությունները և մենաշնորհային թիրքը վրացական շուկայում, չկա այդպիսի բան։ Մարդիկ 65-70 եվրոյով թռչում են Բուդապեշտ, թռչում են Դյուսելդորֆ, թռչում են Բեռլին, ինչի մասին է խոսքը։ Սա տարական թալան է։ Pobeda ավիաընկերությունը զբաղված է հայկական շուկայում թալանով, կոնկրետ գյումրեցիների թալանով։ Ինչ է նշանակում 5 ամիս առաջ։ Սա ինչ նոր մեթոդապանություն է։ Մենք 4-րդ տարում ենք ապրում։ Մի քիչ վաղ, այդպես։ Թեկուզ և 1 ամիս առաջ չկա այդպիսի բան։ Իրենք միդումնավոր չարաշահում են իրենց դիրքերը։ Եթե կա պահանջարկ, ուրեմն ավիաընկերությունը պարտավոր է ավելացնել թռիչքների քանակը։ Ես էլի եմ կրկնում, ես դեմ չեմ վճարել 101,000 դրամ, կամ դեմ չեմ վճարել 60,000 դրամ ամեն մի հոգու նա կվճարի։ Այո, ասեք թե տոմսը այսպես է եղել, եթե մարդ պետք է թռչի Մոսկվայից Գյումրի հունիսի 6-ին, հունիսի 5-ին տոմսը արդեն արժի 101,000 դրամ, դա որտեղ է գրված։ Ոչ միտեղ, մենք բոլորս արդասամանի հետ կապեր ունենք, դուք որևիցե անգամ իմացել եք, որ օդար երկրաավիան գերությունը այսպիսի խայդարակ գնային քաղաքականություն վարեն։ Սա մենաշնորհային դիրքերի չարաշահում է, որովհետև Pobeda-ի հետ Գյումրի թռչող որևիցե այլ ավիաներություն չկա եւ իրենք դրանից օգտվում են եւ չարաշահում են իրենց դիրքերը։ Էլի եմ կրկնում, ես դեմ չեմ վճարել այդ գումարը, բայց ինձ հետաքրքիր է այդ գումարի դիմաց ինչ ծառայություններ է մատուցում ավիաներությունը։ Պարզ է հարցը, ոչ մի ծառայություն, ընդհակառակը, ես էլի նշեցի, խայդարակ բան, ես ինքս օգտվել եմ բյուջետային ավիաներությունից, թռչել եմ դեպի հարավ, Արաբական Միացյալ Էմիրություններ եւ մենք ցանկացանք նստել իրար կողքի եւ ավիաներությունը ոչ մի խոչընդոտ չհանդիսացավ։ Այստեղ գումար են պահանջում իրար կողքից։ Հա, դուք ասացիք այդ գումարի մասին, որովհետեւ ֆիքսված է, ցույց տվել են, որ իրենց գնային քաղաքականության մեջ ինձ ֆիքսված է, որ հարազատները իրար կողք նստելու համար պետք է գումար։ Ինչ կան գումարի մասին է խոսքը։ Մոտավորապես 500 ռուբլու մասին է խոսքը։ Դա եղել է Մոսկվա, եւ որ իմ ծնողները ցանկացել են իրար կողք նստել, ասել են գումար տվեք դրա դիմաց։ Այսինքն մեր ուրեմն գներով մոտ 9,000 դրամ։ Ինձ հետաքրքիր է, ձեր ծնողներն ինչ են ասում այդ դեպքում, այս պայմաններով ինքնաթիռը լցված է եղել։ Իհարկե, լեփ-լեցում է եղել։ Pobeda ավիաընկերությունը շատ լավ գիտի, որ հիմա նախ Գարմյանից սկսվեց իր ուրեմն ուղևորների քանակի կտրուկ աճը, որովհետև գիտեք, Շիրակի մարզի բնակության մեծ մասը արդագնա աշխատանքի է մեկնում եւ հիմնականում մեկնում են Մոսկվայով, այսինքն Մոսկվան տարանցիկ ուղի է նրանց համար։ Pobeda-ն դրանից առիթավորվեց, իսկ հիմա ամառային արձակուրդներին մեծ քանակությամբ շիրակցիներ, լոռեցիներ եւ այլ մարզի բնագիչներ, այլ ավիաընկերություններ ու ինչպես նաև Pobeda-ով հետ են վերադառնում Հայաստան ամառային արձակուրդները անցկացնելու։ Իրենք էլ դրանից եւս օգտվում են, առիթավորվում են եւ գեշ շահույթներ են ստանում։ Լավ, ի՞նչն է հարգադրում բնակչին հենց Pobeda-ով թռնելու։ Այդտեղ կարող է Երևանով գնալ։ Այլընտրանք չկա։ Երևանով հարմար չէ շատ դեպքերում։ Եթե համեմատենք, որ Pobeda-ով թռնում ես Գյումրիից, այսինքն կոպիտ ասած ինչպես շիրակցիներն են ասում, տան վրա ես եւ Երևան գնալու համար մինիմում դու պետք է ծախսես 10-ից 15,000 դրամ Զվարթնոց հասնելու համար։ Դա մեկ։ Երկրորդ, այստեղ խնդիրը դեպալն է, որ այդ շատ մարդիկ չեն ցանկանում 1 ժամ ու կես մոտ 2 ժամ անցկացնել մեքենաների մեջ կամ ճանապարհին եւ փորձում են այստեղից գնալ։ Էլի եմ կրկնում, խնդիրը ծառայությունների մատուցման մասին է խոսքը։ Երևանից թռչող ավիաընկերություններն էլ էժան չեն, բայց միևնույն ժամանակ կրկնում եմ, նրանք բավական մեծ քանակությամբ ծառայություններ են մատուցում իրենց ուղևորին համապատասխան գնային ցուցակի սահմաններում, որը չի մատուցում բացարձակ Pobeda-ն։